Ինչ ներքին վեճ ունեք դուք, ես չեմ հասկանում։ Ներքին վեճ ունեք, ակնհայտ ներքին վեճ ունեք դուք։ Դե դուք ձեր մեջ ներքին վեճ ունեք դաշնակցականներով, Հայաստան դաշինքի մնացած անդամներն էլ պլեն են ընկել այս խոսակցության։ Չէ, չեք կարա, չեք կարա, չեք կարա։ Այդտեղից անընդհատ խոսում եք, տեղից անընդհատ խոսում եք, տեղից անընդհատ խոսում եք։ Ինչ ա ալնում որ։ Նստեք, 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 նստեք։ Ինչի՞ չանեմ, ինչի՞ չանեմ, նստեք, նստեք, նստեք։ Կանգնի, Մինասյան։ Դու էլ նստած մնա այդտեղ։ Նա լավ մանկապարտեզ չի, մանկապարտեզ չի, հանգիստ, հանգիստ, բան նստի։ Նախ դույով խոսա, երիտասարդ, երիտասարդ, լսի, երիտասարդ, դույով խոսա, լսում ես, լսում ես, նստի տեղը, հանգստացի, հանգստացի։ Ինչ ձևի խոսում ա, նույնը ստանում ա պատասխան։ Դու էլ կանգնած մնա, խես նստում, կանգնած մնա, խես նստում։ Մնացեք օրենքով սահմանված չափերի մեջ։ Շարունակեք, պարոն Թոնյան։ Հարգելի հայրենակիցներ, ես Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։